Այսա, երկու-երեք տեսակի մագնեսներ, ոչխարի խուզման փառատոնի հետ կապված, բաժակի տակդիրներն են։ Արամն անցած տարվա օգոստոսին մասնակցեց Եվրամիության համաֆինանսավորմամբ իրականացվող տարածաշրջանային ՓՄԶ-ների մրցունակության խթանումը ծրագրի շրջանակներում կազմակերպված դասընթացներին, որի շնորհիվ գործարարը ձեռք է բերել բիզնեսի զարգացման համար նոր գիտելիքներ և անհրաժեշտ հմտություններ։ Նրա գաղափարը Գորիս քաղաքի համար նոր էր՝ յուրահատուկ հուշանվերների արտադրություն։ 2017 թվականի դեկտեմբեր ամսից ի վեր սիրողական մակարդակից արտադրությունը վերաճացվել մասնագիտացված արտադրության։ Ձերք ենք վերել Եվրամիության հովանավորությամբ, սարքը ընդհանուր իր ամբողջ արժողությունը Եվրամիության հովանավորությամբ, ՓՄԶ ծակի օգնությամբ։ Արտադրության ծավալման և աճի ապահովման հարցում մեծ ներդրում ունեցան Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամը և իր գործընկեր մյուս կազմակերպությունները։ Եվրամիության և Հայաստանի կառավարության համաֆինանսավորմամբ իրականացվող տարածաշրջանային ՓՄԶ-ների մրցունակության խթանումը ծրագրի շրջանակում։ Գործարարների շուկայավարման կարողությունների զարգացման և շուկայում արտադրանքը պատշաճ ներկայացնելու նպատակով ծրագրի գործընկեր ռազմավարական զարգացման գործակալություն ՀԿ-ի կողմից տրամադրվել է մասնագիտացված խորհրդատվություն շուկայում ծառայությունների պատշաճ ներկայացման, ճանաչվածության բարձրացման, ապրանքանիշերի մշակման, հաճախորդների ընդլայնման և այլ ուղղություններով։